Ես կարծում եմ հիմնական պատճառը այն է, որ պատերազմը հակառակորդը հաղթել է շատ ավելի վաղ, քան դրա ռազմական փուլի սկիզբն էր եւ հատկապես քան դրա կապիտուլյացիոն ավարտը, պաշտոնական ավարտը։ Որտեւ տարիներ շարունակ ըստ էության մեր հանրության մեջ կոտրվել են բոլոր այն մեխանիզմները, փչացվել են այն մեխանիզմները, որոնք ծառայում էին մեր ինքնության պահպանմանը, մեր ինքնապաշտպանության վնասդին ընդհանրապես, մեր արժեհամակարգին եւ այլն։ Այսինքն այդ հաղթանակը հակառակորդի համար հաղթանակը հա ճնամամար կերտվել է տարիների ընթացքում փոքր քայլերով։ Սկզբից դա զուտ կենցաղային մակարդակի միջոբաների փոփոխություններ, ինչ որ ավանդույթներից հրաժարվել է, այսպես կոչված ազատություններ, հետո այսպես կոչված ազատ խոսք, հետո այսպես կոչված ժողովրդավարություն եւ այլն, մինչեւ հասել ենք դրան, եւ Հայաստանի փողոցներում կամ գյուղերում սկսել են գործել այնպիսի ուժեր, որոնք իրենց էությամբ քայքայի չեն, եւ աղանդավորական շարժումներն են, եւ չգիտեմ, ընտանեկան ինչ որ տարբեր ծրագրեր իրականացնող ինստիտուտները, տարբեր այն ինչ այն ամենը, ինչ մենք այսօր կոչում ենք մեկ ընդհանուր սորոսական գործակալական ցանց։ Անոնով իհարկե դա միայն սորոսական չէ, այնտեղ իսկապես մեծ աշխատանք է տարվել, բայց փաստ այն է, որ մենք պարտվել էինք մինչ պատերազմի սկիզբը եւ չգիտեինք դրա մասին։ Մենք կարծում ենք, թե գոյություն ունի այն հասարակությունային ժողովրդը, որը հաղթանակ է տարել 90-ականների սկզբին եւ որը ի վիճակի է դեր կանել այդ հաղթանակին։ Այդ հաղթանակը ժամանակին գողացվել է, փաստացի գողացել է, մարդիկ չեն զգաց, ինչպես են իրենք փոխվել։ Եվ վերջում միայն սեպտեմբերում այդ ամենը ամփոփվել է։ Դա է հետևանքը, դա է պատճառը, որ հանրությունը այսօր դուրս չի գալիս այն ուժը, որը կարելի էր ակնկալել Արցախում ոչ հայնպաստ ուսման պարագայում։Գիտեք, վերջի 2-3 տարին ըստ էության եղել է հենց այդ պարտության ձևակերպման ժամանակաշրջանը, երբ այդ ցանցը, որը գործել է մեր պետության դեմ, մեր ժողովրդի դեմ, վերջին հաշվով կարողացել է իշխանություն զավթել պետությունում, նշանակել իր կրեատուրաներին կամ ինքը ինչ-որ չափով սկսել մասնակցել այդ իշխանության ձևավորմանը, եւ բոլոր այն գործընթացները, որոնք տարիներ շարունակ դանդաղ են արել, ծածուկ են արել եւ այլն, մեծ թափ տալ եւ անել դա շատ բացահայտ կերպով։ Բանակի վարկաբեկում, գեներալների, հերոսների վարկաբեկում, եկեղեցու վարկաբեկում, ազգային արժեքների վարկաբեկում, ազգային կրթության ոչնչացում եւ այլն, եւ այլն, այսինքն բաներ, որոնք ամեն մեկը առանձին վերցրած 10 տարի առաջ, 20 տարի առաջ բավականին որպեսի ցանկացած իշխանություն 1 րոպեում վերացվեր այս երկրում, բայց ըստ էության մենք տեսանք, որ ստեղծվել է մի իրավիճակ, երբ երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը գնում է համար մեկ քաղաքական ամբիոնում, խորհրդանում եւ ասում է, որ տրանսգենդերների իրավունքները պետք է նույնքան պաշտպանված լինեն, ինչքան ցանկացած այլ մարդու իրավունքը։ Ընդ որում դարվում է հենց այդ վատ երևույթի քարոզի լույսի ներքո, այսինքն այդպես էր դա մատուցում, որովե մեկը չէր ասում, որ իրենց պետք է հալածել եւ այլն, բայց իրենք ասում են եւ ասում են, ոչ, սա է քաղաքացու այն տեսակը, որին մենք պաշտպանելու ենք, որը իշխանությունը վերցնում է իր անձնական հովանավորության տակ։ Հետևաբար այդ վերջի 2.5 արդեն գրեթե 3 տարիները ըստ էության եղել է կուլմինացիան, մեր պետության քայքայման, կազմականման այդ գործընթացի կուլմինացիան, որը իրականացվել է արդեն շատ ազատ եւ կարելի ասել անկախ պետական ռեսուրսների ներգրավման միջոցով։ Գիտեք, նախ միջ պատերազմի սկսվելը ցավոք սրտի անընդհատ աղաղակում էինք, որ տարբեր հայտարարություններ, տարբեր պայմանավորվածություններ, տարբեր փաստաթղթերից հրաժարվում, ինչպեսին օրինակ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները եւ այլն, եւ այլն, այդ ամեն ինչը վերելակով փոխարինելը, Արցախի հանրահավաքում արված հայտարարությունները, նրանք բոլորը վկայում էին այն մասին, որ դավաճանել այս իշխանությունը խաղակարտեր է տալիս հակառակորդին, այնպեսի խաղակարտեր, որ նա կարողանա սկսել պատերազմ եւ այդ պատերազմի պատասխանատվությունը բարձեն հայկական կողմի վրա։ Իսկ դիվանագիտական դաշտում ոչնչացվել էին պատերազմի զսպման բոլոր մեխանիզմները։ Եվ դրա մասին ես ինքս եւ իմ գործընկերները անընդհատ էին խոսում, օրը 10 անգամ էին հայտարարում եւ անկեղծ ասած ինձ համար նաեւ ցավ է յետ գնալ այդ օրերին եւ տեսնել, որ օրինակ պատերազմից 1 օր շուտ ես գրառում եմ արը, որ պատժից չենք կարողանալու խուսափել SSS խաղերի հետևանքով, եւ պատիժը բառացիորեն հաջորդ օրը վրա հասավ։ Իսկ դա ակնհայտ երևում է, որ իրենք ոչնչացնում են քաղաքական զսպման մեխանիզմները։
Դրան զուգահեռ իհարկե երկրի ներսի այս բաժանումը, հանրության միջի ներքին այդ տշնամության հրահարումը Արցախյան հերոսամարտի իրական գրողների, այդ արժեքների գրողների հալածումը, զինվորի հեղինակության ոտնահարումը, լիարժեք ոտնահարումը, այսինքն ես ունեի գնդապետ ընկերներ, տարբեր տեղ գնդի հրամանատարներ. Մարդը ասում է՝ տուն եմ գալիս եւ համազգեստս հանում եմ, որովհետեւ ինձ հասոցացնում են տուշոնկա գողացողի հետ։ Չնայած այս տուշոնկա գողացողը որպես այդպեսին պարզվեց, որ չկա։ Բայց բոլոր այս ներքին պրոցեսները իհարկե վերում էին հետևականորեն կազմականման։ Մի պարզ օրինակ ասեմ, Արցախում մենք ունենք 9 պաշտպանական շրջան եւ 9 պաշտպանական շրջանի 7-ի թե 8-ի հրամանատարները վերջի տարիների ընթացքում փոխվել են։ Ընդ որում տեղ կա, որ 2 անգամ է փոխվել։ Իսկ մեր բանակում չկան բարձրաստիճան զինվորականներ, որոնք իրենց պաշտոն են, ծառայել են, կամ շատ քիչ կան, հատուկ են մանևրայի կարելի հաշվել 2 կամ ավել տարի։ Անդադ այդ փոփոխությունները, ուշ տեղեկացնելը եւ այլն եւ այլն, հիմա արդեն նաեւ տեղեկություն կա, որ պատերազմի հստակ սկզբի օրը եւ ժամն է հայտնի եղել։ Բայց հարց է առաջանում, ինչքանով է մեր բանակը նախապատրաստվել տշնամուն դիմակայելուն։ Օրինակ իմ տեղեկություններով հակաօդային պաշտպանությունը համարմեկի բերված չէր Արցախում։ Այն բaragayn, որ առաջի հարվածները հենց հասցվել են հոփ համակարգերի վրա։ Եվ նմանատիպ այլ հարցեր, որոնք եթե գումարում ես իրար, երբ որ տեսնում ես, թե ինչքան վատ է կազմակերպված մոբ ռեսուրսը, հետո երբ որ դրան գումարում ենք նաև վարչասյան զինվորականների վկայությունները այն մասին, որ համալրման համալրումն է դադարեցվել եւ այլն եւ այլն, այսինքն այս փաստերի գումարը ինձ մոտ որևէ կասկածի տեղ չի տալիս, որ եղել է պարզ դավաճանություն եւ եղել է թշնամուն Արցախի հանձնում։ Ընդ որում դրա մի մասը արվել է պատերազմի, չեմ ուզում այդ բառը օգտագործել, բայց երևի ստիպած եմ, բեմականացման, մյուս մասը արդեն առանց պատերազմի ավելի մեծ մասը տարածքների մենք թշնամուն հանձնել ենք առանց որևէ փամփուշտ արձակելու։Ամենադժվար հարցն է ասել, ինչ է այսօր կատարվում Արցախում։ Ես տեսնում եմ, որ մենք ունենք մի քանի տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ, որոնք զրկված են պաշտպանության բոլոր միջոցներից, որոնք զրկված են Մայր Հայաստանի հետ հաստատուն կապ ունենալու հնարավորությունից, և որոնք ըստ էության հայտնվել են պատանդի կարգավիճակում ադրբեջանցիների ձեռքում։ Ադրբեջանցիներին նույնիսկ ավելի ձեռնտու է այսպիսի իրավիճակ, որովհետև ունենալով այդ չափ պատաններ, նրանք կարողանում են իրենց քաղաքականությունը թելադրել մեզ այլ տարածաշրջաններում, այլ տարածքներում, օրինակ ամբողջությամբ ըստ էության վերահսկողություն սահմանել Սյունիքի հանդեպ։ Ոչ թե գրավել Սյունիք, այլ վերահսկողություն սահմանել, օրինակ վերցնելով բարձրադիր դիրքերը, բարձունքները եւ այլն, որտեղ կարելի է հսկել ճանապարհների անվտանգությունը եւ այլն։ Ըստ էության Արցախում մենք ունենք աղետալի իրավիճակ, երբ պետականությունը հայկական ի վիճակի չէ պաշտպանել իր քաղաքացիների անվտանգությունը, եւ այդ գործը դրված է խաղապահների վրա, որոնք էլ իրենց հերթին թելադրում են ըստ էության վարկագից եւ Արցախի իշխանություններին, ինչ որ չափով նաեւ Ադրբեջանին, բայց շատ ավելի նվազ չափով։ Այ եւ բոլոր հաշվարկները անելից այլևս ելնում ենք հենց այդ գործոնը հաշվի առնելուց։ Դրա համար ասել, որ ինչո՞ւ բան կատարվում է Արցախում, ոչ Արցախում ողբերգություն է կատարվում բառից բունի իմաստով։ Այնտեղ տարբեր պաշտոնյաներ, որոնք չեն հասկացել, թե ինչ աղետի են բերել մեր ժողովրդին, շարունակում են ինչո՞ւ պաշտոնների համար պայքար մղել, ներքին մրցակցություն եւ այլն եւ այլն, առանց հասկանալու, որ իրենց այդ մոտեցումները ներեն նաեւ պատճառներից մեկը այսօրվա այս ողբերգության, եւ շարունակում են նույն ոգով առաջնորդվել, ըստ էության տեսնում ենք, որ այդ մարդկանց համար առաջնահերթը ոչ թե հայրենիքն է, առաջնահերթը ոչ թե ժողովրդն է, այլ սեփական ինչ-որ ամբիցիաները եւ շահերը, տնտեսական կլինեն դրանք, քաղաքական թե չգիտեմ, այլ կարևորը չէ, բայց փաստ այն է, որ Արցախը մնացել է, շարունակում է մնալ թույլ առաջնորդի իշխանության, կամ այն ինչ որ կարելի ինչ մնացել է այդ իշխանության դրա ներքո, եւ ըստ էության չունի լուծումներ, ինքը կա այնտեղ լուրջ գաղափարական ճգնաժամ, անելիքների մասին պատկերացումներ չկա, թեև ես 1-2 անձնավորություն որոշ չափով փորձում են պատասխանատվություն ստանալ, ինչ որ բաներ նախաձեռնում են, հուսամ կհաջողեն, բայց դա նախագահ Հարայիկ Հարությունյանը չէ, դա այլ պաշտոնյաները չեն, դա ավելի շատ Արցախի առաջի պատերազմում
Գեներալի ուսադիրները վաստակած մեր հերոսներն են։ Կոնկրետ այդ 5 գերիների հետ կապված սպասել ոչինչ պետք չի։ Ալիևը չի տալիս գերիներին հետո սպասում պատասխան, հակառակը Ալիևը ստանում է այն ինչ որ իրեն պետք է, դրա փոխարեն մեզ վճարում է վատ բառեմ ասում մեր իսկ գերիներով։ 5 գերիների չակերտավոր գինը այն էր, որ օտարերկրյա քաղաքացիների մուտքը Արցախ արգելվեց։ Ըստ էության արգելվեց։ Արտգործնախարարությունը Արցախի հայտարարություն տարածվեց, որ պետք է նախապես դիմել եւ այդ դիմումները փոխանցվելու են ռուսական խաղապահներին։ Ընդդեմ պատասխան է գալ, բայց բոլորս հասկանում ենք, որ ռուսական խաղապահներին փոխանցելու նպատակը Ադրբեջանի հետ համաձայնեցնելն է եւ Ադրբեջանից թույլտվություն ստանալն է։ Ալիևը դա ստացավ եւ տվեց 5 վերադարձեց 5 գերիների։ Ալիևը շարունակելու է այս առևտուրը, գերիների վաճառքը մեզ վրա եւ դրանով լուծելու է միանգամից մի քանի խնդիրներ, նախ Արցախի հանդեպ ավելի հետևողական եւ ուժեղ վերահսկողություն սահմանելը եւ երկրորդն էլ աշխարհին ցույց է տալու իբրև թե ինքը հումանիստ է, տեսեք գերիներին վերադարձնումը։ Բայց դա մեր համայնությունը պետք է շատ լավ իմանա, որ այդ գերիների համար մենք գին ենք վճարում, դեպ գին, որը կարող ենք չվճարել, եթե մեր իշխանությունները չլինեին դավաճաններ, եթե մենք ունենանք իսկապես պետություն հարգող, պետություն սիրող եւ պետական մտածելակերպ ունեցող իշխանություն։ Ի դեպ, եթե նման իշխանություն ունենանք, այս պատերազմները չլինի եւ նաեւ այդքան տարածքներ էլ առանց պատերազմի, առանց կռվի չենք ազնի։Այո, Ռուսաստանը առաջնային դիրք է գրավել, այսօր ռուսական զորքն է հակամարտության գոտում եւ որևէ այլ պետության զորք չկա։ Եվ այսօր Ռուսաստանը որպես համանախագահ փորձում է ամեն ինչ անել, որպեսզի Մինսկի խմբի համանախագահ այլ անդամները, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, ինչ որ կերպ լեգիտիմացնեն այն իրավիճակը, որը ստեղծվել է առանց իրենց մասնակցության եւ առանց իրենց ներգրավման։ Չնայած անկեղության համար ես պետք է ասեմ, որ ինձ մոտ տպավորություն այն էր, որ նույն Ֆրանսիան եւ նույն Միացյալ Նահանգները չոր չափով նաեւ գոհ էին Ռուսաստանի այս չափ մեծ ներգրավվածության, որովհետեւ նոհամենայն դեպս պատերազմի ժամանակ նրանց չափազանց ջանասիրաբար ողջունումը Ռուսաստանի նախագահի միջնորդությունների ինձ մոտ տպավորություն է, որ դա ոչ միայն ողջունի խոսքեր էին, այլ նաև ինչ-որ չափով պատասխանատվություն ամբողջական ռուսական կողմի վրա բարդելու փորձ։ Հնարավոր է արևմուտքը հույս ուներ, որ ինչ-որ բան վատ կգնա և դրա արդյունքում առիթ կլինի Ռուսաստանի ինչ-որ բաներում մեղադրելու, ըստ էության նրանց այդ հաշվարկները կյանքի չեն կոչվել եւ հիմա փորձում են հակառակ դիրքերից հանդես գալ, բայց պետք է ասեմ, որ այդպես ասած ձևավորման, այս իրավիճակի ձևավորման ընթացքում իրենք անդադ ողջունում էին եւ անդադ ողջունում էին Ռուսաստանի նախագահին շարունակել այդ գործունեությունը։ Իհարկե դա աշխարհակահաղական մրցակցություն է, հասկանում ենք, որ թե Ֆրանսիան, թե Եվրոպան առանձին վերսած եւ թե ընդհանրապես արևմուտքը որպես միասնական քաղաքական համակարգ կցանկանար Ռուսաստանին դուրս տեսնել այս տարածաշրջանից, միջդեռ արդյունքում հակառակ եղավ, Ռուսաստանի դիրքերը ավելի ուժեղացան, բայց կարծեմ բարերարությունը, որոնց հետ իրենք ստիպած են լինելու հաշվի նստել։ Ինձ համար այստեղ ավելի կարևոր է մեր քաղաքականությունը, մեր մտածումները այդ process-ների հանդեպ, որովհետև անկեղծ ասենք, իմ խորին համոզմամբ, եթե պատերազմի կեսերին Հայաստանը չորոշեն հարգանքի տուրք մատուցել Թրամփի հեռացող ադմինիստրացիային եւ միատել արտգործնախարարների հանդիպում կազմակերպել Վաշինգտոնում, մենք կարող ենք այդտեղ քաղաքական առումով կարգավորելու տեսակետից մեկ շաբաթ ժամանակ շահել։ Իսկ այդ մեկ շաբաթ ժամանակը այս process-ների ժամանակ կենսական նշանակություն կունենար։ Մենք հիմա հաճախ ենք հղվում Պուտինային խոսքերին, որ Փաշինյանը հրաժարվել է Շուշին մեր վերահսկողության տակ մնալու պարագայում խաղաղության պայմանագիր ստորագրելուց, այդ առաջարկները մերժել է, բայց ես ավելի քան համոզված եմ, որ այդ մերժման հիմքում կա նաև աշխարհակաղակական գործընթացներ, պետք է հիշել, որտեղ էր մեր արտգործնախարարը այդ ժամանակահատվածում եւ հասկանալ, թե ինչ էին փորձում նրանք այնտեղ լուծել, եւ որ պարզ էր, որ վերջի խոսքը ամեն դեպքում այս տարածաշրջանում Ռուսաստանին է եւ դա ակնհայտ երևում էր։ Ամեն ինչ կախված է նրանց, թե ով է բանակցելու Հայաստանի եւ Արցախի կողմից։
Եթե բանակցում է դավաճան իշխանությունը, որևէ շանս, որևէ բան չունենք։ Ոչ կարգավիճակի հետ կապված, ոչ հեռանկարների, ոչ Արցախի հայկական պահելու, թեկուզ Արցախի որոշ բնակավայրեր հայկական պահելու տեսակետից։ Այս մարդիկ ամեն ինչ հանձնում են եւ ըստ ամենայնի ունեն դրանով նաեւ անձնական շահագրգռվածություն։ Ամենայն դեպս ակնարկներ, որ կարող էին ունենալ եւ նաեւ վկայություններ դրա մասին մենք շատ ենք տեսել։ Իսկ եթե մենք ունենանք պետություն հարգող, պետություն սիրող, հասկացող դա ինչ է եւ պետության համար պայքարող իշխանություն, ես չէի ասի, որ ամեն ինչ կորսված է։ Ես գիտեմ, որ դա process է, պայքարի process է, որը երկարաժամկետ է, երկարատև է։ Այո, կլինեն հաջողություններ, կլինեն ձախողումներ, բայց եթե կա հստակ մշակված քաղաքականություն եւ հետեւողականորեն իրականացված քաղաքականություն, ապա արդյունքներն էլ իրենց սпасել չեն տա երկար։Ես չգիտեմ ինչու չճանաչվեց։ Ես դա դասում եմ հերթական դավաճանական քայլերի մեջ, որովհետև մինչ պատերազմը Արցախը չճանաչելը հասկանալի է ինչի չճանաչում, որտեղ դա կարող էր պատերազմի կատալիզատոր հանդիսանալ, պրովոկացիա ընկալվել։ Հա, բայց երբ որ արդեն կա պատերազմ եւ երբ որ արդեն հակառակորդը մերժում է քո բոլոր առաջարկները, այն կասեցնելու նաեւ միջնորդների առաջարկները, դու պետք է այստեղ միջազգային եւ աշխարհակահական լուրջ գործընթաց սկսես։ Նոյեմբերի, օկտեմբերի վերջի օրերին եւ նոյեմբերի սկզբի օրերին պարզապես չճանաչելու տարբերակ չկար։ Չկար նման բան իրողություն, հա, որ պետք է մի բան անվի ու չի արվում դա։ Հա, մարդը սոված է, պետք է սնվի ու չի սնվում, մեռնում է։ Ջուր պետք է խմի ու չի խմում, բնական է այդ պահին Արցախի ճանաչումը։ Դրա մասին բոլորն էին խոսում։ Եվ նաեւ գրեթե ուղի խոսքով ակնարկներ կա Ռուսաստանից, որ շատ արագ ճանաչեք։ Որտեղ անդադ պաշտոնյաները ասում են, որ որևէ երկիր այդ թվում Հայաստանը չի ճանաչի, դրա համար մենք չենք կարող վիճարկել Ադրբեջանի իրավունքը այդ տարածքների նկատմամբ, Արցախի նկատմամբ։ Դա ընդհանրապես պետք էր ճանաչել, որպեսզի մեր դաշնակիցները կարողանային հենվել այդ ճանաչման, ես ցեն վիճարկել ադրբեջանցիների իրավունքը Արցախի հանդեպ։ Եվ դա անընդհատ էր ասվում, շատ բաց տեքստով էր ասվում, բայց մեր իշխանությունները հավատարի մնալով ցավոք սրտի իրենց դավաճանական առաքելությանը այդ հարցը շրջանցեցին, բարեհաջող չնկատելու տվեցին։ Գիտեք, ես կարծում եմ, որ մեր հիմնական խնդիրը Հայաստանում այն է, որ ըստ էության ազգային աղետը, այս մեծ կորուստները եւ այլն, մարդիկ սկսեցին մեկնաբանել քաղաքական, ներքաղաքական պայքարի լույսի ներքո։ Իբրև թե դա առիթ էր, որ հնդիմությունը ակտիվանա, իբրև թե դա պատճառ էր, որ կարելի էր մեղադրել իշխանություններին եւ փորձել ինչ-որ իշխանության հայտ ներկայացնել եւ այլն եւ այլն։ Բայց ըստ էության խորքում ենք զուտ քաղաքական process, այս զուտ իշխանություն ընդդիմություն ֆորմատի, հա, ու չենք էլ կարող ականատես լինել, որովհետեւ պայքարի թեմա չկա։ Պայքարում են իշխանության համար, Հայաստանում չկար այդ իշխանություն, Հայաստանը պետք է ոտքի կանգնացնել, կանխել այդ դեպի անդունդը գլորվելու ընթացքը։ Այստեղ իրականում փրկության խնդիր կար, ոչ թե իշխանության ստանալու։ Եվ երբ մարդիկ չհասկացան այդ իրողությունը, ամեն ինչ տարան այսպես ընդդիմություն իշխանություն պայքարի լույսի ներքո եւ իշխանությունը իհարկե ամեն ինչ արեց, որպեսզի այդպես լինի, բայց ընդդիմադիրները շատ տեղերում սխալվեցին եւ մտան այդ օրակարգի մեջ փաստացի, մենք ունեցանք, այսպես ասած, անհասկանալի անտրամաբանական մի իրավիճակ, երբ նորից հայտնվեցինք փակուղում։ Հիմա Նիկոլը իշխանություն չէ, դրանք ընդդիմություն չեն, ըստ էության անհասկանալի վիճակ է։ Այո, անունը այդպես է, ինքը վարչապետ է, անունով իշխանություն է, բայց ես դեզ վստահեցնում եմ, որ Հայաստանում կան մարզեր, որոնք ապրում են իրենք իրենց կյանքով։ Ավելին ասեմ, բանակում էլ կան այդպես ուժեր, որոնք հասկանում են, որ իրավիճակ է պետք փոխել, այսպես չի կարող շարժվել։ Եվ անվտանգություն ծառայություններում ամենտեղ, այսինքն կան մարդիկ, որոնք ապրում են իրենք իրենց կյանքով, չեն ենթարկում, չեն ուզում համագործակցել դավաճանների թիմի հետ, դա իշխանություն կոչելը իհարկե դրամաբանական չէ։ Եվ ես պետք է հասկանալ ընդհանուր առմամբ ինչ նյութի հետ գործ ունենք։ Խնդիրը դրանում է, այո, լինելու են նոր ցույցեր, լինելու են բողոքի ակցիաներ,
Մենք տեսնում ենք, որ կուսակցություններ են նոր գրանցում, նոր մարդիկ են քաղաքական հայտ ներկայացնում, մարդիկ, ովքեր երկար ժամանակ պասիվ են եղել, նրանք են վերադառնում. Բայց իմ ընկալման մեջ նրանք չեն գալիս իշխանության հետ, նրանք գալիս են բեռ վերցնելու իրենց ուսերին։ Եվ քանի դեռ դրա գիտակցումը հանրության շրջանում լիարժեք չէ, ես կարծում եմ, որ այս փակուղային իրավիճակը կարող է ինչ-որ չափով երկար տևել ու նորից պատճառ դառնալ նոր կորուստների։Չեմ տեսնում իր կողմից այս պահին ընտրություններ անցկացնելու անհրաժեշտության պատճառը, ինքը հասկանում է, որ եթե գնաց ընտրությունների, կորցնելու է ինչ-որ մի մասը, եթե չասեմ ամբողջ իշխանությունը, բայց միանշանակ չի ունենալու այն նույն աջակցությունը, ինչ որ ունի այս պահին։ Եվ քանի դեռ չկա հանրային լուրջ պահանջ, լուրջ ճնշում, որ պետք է իշխանափոխություն, ինքը դրա անհրաժեշտությունը չունի, ինքը դա հրճակում է, կարծիքներ է հավաքում, փորձում է տարաձայնություններ մտցնել, օրինակ հայերենի փրկության շարժման անդամ կուսակցությունների մեջ, ինչի դեպ չհաջողվեց, դա էլ եկեք ֆիքսենք։ Բայց ամեն դեպքում փորձում են ինչ-որ կերպ խաբելով իշխանություն պահելու, դա ասում է, չէ, դա այսպես չանենք, այնպես կանենք եւ այլ, օրակարգ է փոխում։ Մարդիկ սկսում են քննարկել ոչ թե Արցախի պարտությունը, ոչ թե հայերենի կորուստը, ոչ թե 5000 զոհերը, ոչ թե հազարավոր անհետ կորածներ եւ տասնյակ հազարավոր վիրավորներ, այլ ընտրությունը կլինի, թե չի լինի, ընդդիմությունը կհաղթի, թե չի հաղթի։ Այսպես է փորձում խաբել եւ պահել ինքն իրեն իշխանական աշխատասենյակներում։ Բայց նորից եմ ասում, սա process է, որը չի կարող հարատև լինել, երկարաժամկետ լինել, թեև ի վերջո այդ շոկային իրավիճակից հանրությունը դուրս է գալիս, սկսում է հասկանալ ինչ տեղի ունեցավ, այդ բանը սկո տրամադրությունները իրենք փոխարինվում են գործելու, ինչ-որ բան փոխելու, հաճախ անգամ ցասման են բերում, եւ դա վտանգավոր զարգացումներ կարող է հանգեցնել։ Իրականում կարող է բերել վտանգավոր զարգացումներ, որ անելանելությունից դրթված մարդիկ սկսեն անել քայլեր, որոնք քաղաքական չեն, որոնք իրավական չեն, որոնք անհասկանալի են։ Իրենք ոչ մի ռոպե չեն կորցրել պատերազմից հետո։ Թուրքիան եւ Ադրբեջանը ոչ մի ռոպե չեն կորցրել։ Իրենք հենց այս պահին շատ արագ կոմունիկացիաներ են կառուցում, ճանապարհներ են կառուցում, բնագծեր են գրավում իրենց համար հարմար, որոնք հետագայում թույլ կտան վերահսկողության տակ պահել մեր եւ զորքերի տեղաշարժը եւ տնտեսական տեղաշարժը եւ ընդհանրապես մեր ինքնորոշունությունը կզսպեն։ Իրենք Թուրքիան ընդամենը 3 օր առաջ այդ ռուս-թուրքական համատեղ կենտրոնը բացեցին Արցախի տարածքում եւ այլն, տեխնիկա են բերում, հետախուզություն են անում, ասենք իրենք ժամանակ չեն կորցնում, իրենք գիտեն, որ հարմար պահ է, այս պահին ինչ կարողանան քաղել, օգտագործելու են ապագայում իրենց ամրապնդմանը եւ իրենց դիրքերի ուժեղացմանը։ Դրա համար իրենք աշխատում են, այո, եւ հաջորդ քայլերը, որոնց կարելի ակնկալել, որ պետք է անեն, նա ժողովրդական իրավիճակի փոփոխությունը հենց Արցախում փախստականների վերադարձ կոչված կետի տակ փորձելու են բերել եւ Արցախում բնակեցնել ադրբեջանցիների։ Նրանք արդեն իսկ տեսեք, ասենք անցած շաբաթվա լրահոսը, սկզբում մենք իմանում ենք, որ ուխտավորներին թույլ չեն տալիս գնալ դա դիվանք, հետո իմանում ենք, որ արդեն ոնց սփյուռքա հայերը շատ հեռու չեմ գնում, ջավախա հայերը, որոնք Վրաստանի քաղաքացիներ չեն կարող գալ Արցախ։ Այս քայլերը հետևականորեն անում են, եւ նաեւ այդ առևտուրը, այսպես ասած, ռազմագերիների առևտուրը, որը նույնպես շարունակում են իրականացնել։ Չունի Հայաստանը շահ ճանապարհների բացման, այսպես կոչված, ապա կոմունիկացիաների բացման, ապա շրջափակման, այսպես կոչված այս պրոցեսում չկա նման բան։ Մենք քարտեզներում տեսել ենք, թե ինչ է առաջարկում Հայաստանին՝ հնարավոր ամենաերկար ճանապարհը։ Եթե հնարավորություն ունենային նաև այդ մասը ինչ-որ չափով ծովային սարքերին, իրենք դա էլ կանեին։ Ադրբեջանի սահմանի երկայնքով սկզբից հարավային, հետո արևելյան։ Չկա այսպես անկյունագծային կարճ ճանապարհներ։ Պարզ է, չէ՞, որ Հայաստանը շահ չի կարող ակնկալել, որտեղ Հայաստանի ղեկավարը ստորագրել է կապիտուլյացիայի թուղթ։ Կապիտուլանտին որևէ շահ, ոչ մեկ կապիտուլանտի շահը չի հաշվարկում կամ չոր շահ առաջարկում։ Ոչ, նրանից միայն տանում են, միայն վերցնում են, եւ Հայաստանից այսօր միայն վերցնում են։ Վերցնում են նաեւ Սյունիքը,
դրամաբանության, որոնք արկա են ադրբեջանական եւ թուրքական լրատվամիջոցներում երևում է, չեն էլ պատրաստվում բավարարվել միայն Սյունիքով։ Հենց հիմա շատ լուրջ մտածում են Ջերմուկից դեպի Վայք եւ Նախճավան տանող սահմանի մասին, ասենք ավելի այսպես ասած Հայաստանի կիսող ճանապարհը եւ մի քիչ ավելի մոտ է։ Այսինքն այս տեսակետից նրանք աշխատում են եւ Հայաստանը այդտեղ շահ չունի, Հայաստանը այդտեղ ունի միայն կորուստ։ Նիկոլ Փաշինյանի հետ Հայաստանի ապագա չեմ պատկերացնում, չկա նման բան, չի կարող գոյություն ունենալ։ Նիկոլ Փաշինյանի հետ Հայաստանը ներկա չունի անգամ, նաև անցյալից ենք զրկվել ցավոք սրտի, գործել ենք անցյալի մեր բոլոր ձեռքբերումները։ Առանց Փաշինյան կախված է նրանից, թե երբ կգա այդ առանց Փաշինյանի պահը։ Եթե հնարավոր կլինի նրա գնալուց հետո ինչ-որ բան փրկել, ուրեմն կփրկվի այդ ինչ-որ բանը եւ դրա հիման վրա կկառուցվի մեր պետության ապագան, որը ես ամեն դեպքում շարունակում եմ լավատես մնալ եւ լուսավոր եմ տեսնում դա։ Համենայն դեպս նաեւ հույս ունեմ, որ մեր ժողովուրդը դասեր կքաղի այս բոլոր սխալներից, իսկ նման դասերը միշտ օգտակար են լինում։